սրահները պետք եղավ նոր սրահ ենք սարքում, նոր պատեր ենք քանդում, չէ՞, եւ այլն։ Մի խոսքով, այնպես ենք անում, ամսի 22-ին մենք հայտնվենք այդպիսի միջավայրում։ Կլինեն, հա, 12-րդ դասանցիները պետք է կենտրոնում լինեն, իրենք էլ պիտի իմանան, որ հիմա հոգնել չկա, ժամին նայել չկա, չէ՞, 24 ժամ անընդհատ նրանք պետք է հասցնեն։ Գիտեք, ով ինչ կիսատ արել, ոչինչ, սկսեք, ով ինչ թերի արել, հոգ չի, նորից բան արեք, հա, ձեզնից է, չէ՞, կախված, ով չի արտահայտվել, թող արտահայտվի, այնպես չլինի, որ ինչ-որ մարդիկ կան, որ անուն ազգանունով են, էլի բան, չէ, ինչ-ինչ, բա ո՞նց ես կաննելու այնտեղ, բա ստվերում ես մնալու, ինչ ես ստվերում մնալու, չէ, լավ չի, չէ, ո՞վ է քեզ ստվերել, մենք ստվերել ենք ինչ-որ մեկին, չէ, չէ, երևի, բոլորն էլ այդ հնարավորությունը ունեն, հա, արտահայտվելու, շատ լավ, համեցեք։ Հարցը չի ընդգրկում, այսինքն դուք նրանց պատմությունն ասում, այդ ուշ արձագանքով հասարակությունը, որտեղ կրթական համակարգը ի վերջո իրենից օտարված փակ համակարգ է, կեղծիքի, արհեստականության, համեջ թափված միջև, տեսեք, մեկ տարուց ավել է օրենքի փոփոխությունը, իսկ գնացումը 12 ամյա պարտադիր անվճար կրթության, հա, բանը ազգային ժողովում է եւ այլն, եւ թվում էր, թե հասարակական քննարկումներ պետք է գնային կլոր սեղաններ, ինչի, ինչպեսի վերաբերալ բան, բայց չէ, ստանդարտներին չի վերաբերում, ոչ դպրոցներին, ոչ մյուսներին, հլը տեսնենք ինչ ա լինում, ամեն մարդ ինչ-որ շահը մանգալես և այլն, ու մեկ էլ հանկարծ մի քվեարկություն, թե մեծամասնությունը, հա, հանրապետական կուսակցություն, քվեարկեց ու վերջացա, ու տեսեք հիմա սկսել են նոր քնից արթնացան, ինձ ամեն օր զանգում են, տասնյակ զանգեր, քննարկումներ, ինչի համար այդ ամեն ինչը։ Հիմա պետք է վերադառնանք արդեն ինչպեսի, հա, ինչպես է 12 ամյա կրթությունը, ուրեմն այս առանց են էլ հյութած զրկվող, կյանքից զրկվող իրականությունից, հա, չխլի ևս մարդկանց ինչ-որ մի խումբ, որոնք կարող էին կյանքում, կյանքով արժեք ստեղծել իրենց հալալ, արդար կրտինքով հաց վաստակել ես անել, վերացվել է պետի նստեսել է, ես որոշել եմ օրենքով, հա, մարդկար 9 տարի էր նստում, հա, հիմա պետի ևս 3 տարի նստի, որովհետև այդպես են որոշել, գիտեք, նորմալ չնայեցին էլ, թե 9-րդ դասանցիների, տեսեք, ես վերցնեմ թիվ, հա, օրի, բան, վերցնեմ թիվ պաշտոնական, այս տարի 30,000, այս տարի քիչ է ավարտում, 14,000 9-րդ դասանցի ավարտում, բայց անցյալ տարի ավարտել է 30,000 9-րդ դասարանները հանրապետության բոլոր դպրոցների, դրանցից 25,000-ը ավագ դպրոցներում է հայտնվել սովորելու բանի առումով, ասում են, որ 5,000-ից 2-3,000-ը չեն ընդգրկվել կրթական բան, ոչ քոլեջային, ոչ արհեստագործական, ոչ ավագ դպրոցի, բայց մի նորմալ ուսումնասիրություն չարվեց, որ մենք հասկանայինք այդ 3000 հոգին, հա, ինչով է զբաղված, ինչ են անում, գուցե այդ 3000 հոգին հենց ամենաստեղծող մարդն է, որ հալալ քրտինքով քերումոտ գաջակսում, հա, որ ոչ խարա պահում, հա, որ մեղույա պահում, մի խոսքով, որ արժեք է ստեղծում, հա, որովհետև ես աղքատ, աղքատացով շարունակ հասարակության մեջ առաջի պլան պետք է գա սեպական քրտինքով օր առաջ փող վաստակելու հարցը, որովհետև չի կարող պատահի այդ պարազիտիզմը, ծուլությունը, հա, օրինականաց